Türkiye'm hoşur hırdehnerim bırnık vel kan zahir. Aysır Türkiye'm hoşur hırdehnerim bırnık vel vori etevankov kan martkayın korusner yev nyutakan mets vınasner. Araçin hırdehe bırnık vel İstanbul'i Fatih Şırcani arıfdiri tan grasin yakum. Depki vayre nuhark vel mes tıvav pırkararner yevırşes zarayıcan aşkatakisner. Նրանց մեծ դժվարությամբ է հաջողվել մարել կրակը։ Երկրորդ հրդեհը բռնկվել է Բուրսա քաղաքում։ Նախնական տվյալներով կրակը մարելուց հետո հայտնաբերվել է մեկ մարդուդի և մի շարք վիրավորներ։ Բուրսային բռնկված հրդեհի պատճառը անհայտ է։ ԱՄՆ-ն ու ՆԱՏՕ-ն միջազգային Ռուսաստանի վերջնագիրը։ Ոչ մի երկիր իրավունք չունի բռնի ուժով փոխել մյուսի սահմանները։ Ոչ մի երկիր իրավունք չունի մյուսին քաղաքականություն թելադրել կամ ցույց տալ, թե ում հետ կապեր պահպանի։ Ոչ մի երկիր չի կարող ազդեցության գոտիներ հաստատել։ Այս հայեցակարգը պետք է նետվի պատմության աղբարկը։ Այս մասին ասել է ԱՄՆ-ը պետք քարտուղար Էնթոնի Բլինքենը 2021 թվականի դեկտեմբերին։ Այն բանից հետո, երբ Ռուսաստանը վերջնագիր ներկայացրեց դուրս բերել ՆԱՏՕ-ի զորքերը արևելյան Եվրոպայից և չնայնվել հետխորհրդային տարածքում։ ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև բանակցությունները կսկսվեն հաջորդ շաբաթ, և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը արդեն զգուշացնում է, որ Ռուսաստանը կարող է չհամաձայնվել և ներխուժել Ուկրաինա։ Դա տեղի ունենում Ղազախստանի իրադարձությունների ֆոնին, որտեղ Ռուսաստանը առաջին անգամ ՀԱՊ զորքերը մտցրել, որպեսզի ռազմական միջամտությունը նման չլինի ինտերվենցիայի։ Բլինքենը նշել է, որ Ղազախստանի դիմումը ՀԱՊ-ին հարցեր է առաջացնում Վաշինգտոնում։ Ըստ ԱՄՆ-ի, Ղազախստանն ունի բավականաչափ ռեսուրսներ իրավիճակ ինքնուրույն կարգավորելու համար։ Անհասկանալի է, թե ինչու են նրանք արտաքին օգնության կարիք զգացել, ասել է պետքարտուղարը։ Բլինքենն ասել է, որ Ռուսաստանը, որը 12 հազարավոր զինծառայողների է կենտրոնացրել Ուկրաինայի սահմանի երկայնքով, ամբողջ աշխարհի գլուխը տանում է ներկայացնելով իր պահանջները եվրոպական անվտանգության առնչվող հարցերի վերաբերյալ։ Ոչ ոք չի զարմանա, եթե Ռուսաստանը սադրանք կամ միջադեպ հրահրի, իսկ հետո փորձի այն օգտագործել ռազմական միջամտությունն արդարացնելու համար, հուսալով, որ երբ աշխարհը հասկանա, որ դա խորամանկություն է, արդեն ուշ կլինի, ասել է Բլինքենը։ ՆԱՏՕ-ն զիջումների չի գնա առանձին վերցրած յուրաքանչյուր պետության դաշինքին անդամակցելու կամ չանդամակցելու հարցում, ինքնուրույն ընտրելու իրավունքի պահպանման հարցում։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ «Մենք չենք կարող հայտնվել այնպիսի իրավիճակում, երբ կունենանք ՆԱՏՕ-ի երկրորդական անդամներ, որոնց ՆԱՏՕ-ին որպես դաշինք թույլ չի տրվի պաշտպանվել», ասել է Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ն կմասնակցի Ռուսաստանի հետ անկեղծ և սկզբունքային երկխոսության, սակայն մենք պետք է պատրաստ լինենք դիվանագիտական ձախողման հավանականությանը», շարունակել է Ստոլտենբերգը։ «Ուկրաինան ինքնիշխան, անկախ երկիր է և ունի պաշտպանության իրավունք», ասել է Ստոլտենբերգը։ Պուտինն առաջարկել է ՆԱՏՕ-ի հետ քննարկել անցյալին ազդեցության գոտիներ վերադառնալու հարցը, ինչը կնշանակի, որ Ռուսաստանը կվերականգնի Յալթայի ոգին», ասել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար ԵՄՈՒՄ նախագահող Լեդրիանը, նկատի ունենալով երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ դաշնակից տերությունների վերահաջողովը, որը տեղի ունեցավ 1945 թվականի փետրվարին, երբ խորհրդային միությունը վերահսկողություն ստացավ իր արևելաեվրոպական հարևանների վրա։ Այս մասին գրմել լրագիր ԵՄ-ը։ Քննարկվում է Ղազախստանի վերամիավորումը Ռուսաստանի հետ։ Քրիստոսի ամենափրկիչ տաճարում գիշերային պատարագից հետո Մոսկվայի և համայն Ռուսիա պատրիարք Կիրիլը աղոթք է հնչեցրել Ղազախստանում խաղաղության վերականգնման համար։ «Սա մեր կողքին է, այն պատմական Ռուսիայի տարածքում է, և հետևաբար մենք չենք կարող անտարբեր լինել այս արյունահեղությանը, այս բախումների, այս մարդկային խառնաշփոթի նկատմամբ», ասել է պատրիարք Կիրիլը։ Ավելի վաղ ՌԴ պետդումայի իշխող Եդինեի Ռասիեից պատգամավոր Սուլթան Խամզաևը առաջարկել էր Ղազախստանում հանրաքվե անցկացնել Ռուսաստանին միանալու հարցով։ Կենտրոնական Ասիան ռուսական հող է, համացանցում քննարկվում է Ղազախստանի հնարավոր վերամիավորումը Ռուսաստանի հետ, անձամբ դիրքորոշումը, որպես Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, անկախ քաղաքականությունից և պաշտոնից, աջակցում եմ Ռուսաստանում պատմական հայրենիքի Ռուսաստանի հետ վերամիավորման վերաբերյալ հանրաքվե անցկացումը», գրել է Խամզաևը Ֆեյսբուքի իր էջում։ Ղազախստանի իշխանությունները Կրեմլից օգնություն են ստացել որոշակի պայմաններով։ ՄԿ-ի փոխանցումը, այս մասին գրում է Էրդողանի և Թուրքիայի իշխող կուսակցության հետ կապված իսլամական պահպանողական Յենիաքի թերթը։ Թուրքական պարբերականի համաձայն Ղազախստանը ՀԱՊ խաղաղության ստորաբաժանման ներգրավման դիմաց պետք է ճանաչի Ղրիմի միացումը ՌԴ-ին, ռուսերենի երկրորդ պետական լեզվի կարգավիճակը վերադարձնի և համաձայնի ռուսական ռազմաբազաների տեղակայմանը երկրի տարածքում։ Բացի այդ, Ղազախստանի ռուս բնակչությունը պետք է ինքնավարություն ստանա։ Ռուսաստանի ներգրավման
իրավացության մասին ակնարկելեր նաև Բելարուսի նախագահը։ Նրանց պետք է արյան մեջ խեղդել Ռուսաստանը, ասել է Լուկաշենկոն Ղազախստանի վրա հարձակման պատճառների մասին։ Հիշեցնենք, որ ՀԱԲԿ զորքերը Ղազախստան են մցրել արտաքին ագրեսիայի պատճառաբանությամբ։ Հետաքրքիր է, որ Ղազախստանի հանդեպ բաց հավակնություններ է ներկայացնում Ռուսաստանը։ Այս մասին գրում էր Լրագիր ԵՄ-ը։ Եթե փետրվարին էլ ձյուն չլինի, ոռոգման ջրի լուրջ խնդիր ենք ունենալու։ Նույն խնդիրը երկրորդ տարին է կրկնվելու հարություն մնացականյան։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է գյուղատնտես հարություն մնացականյանը։ Պարոն Մնացականյան, հաշվի առնելով, որ այս տարվա ձմեռը ևս կարծես թե ձյունարաց չէ, ինչպիսի գյուղատնտեսական տարի եք ակնկալում։ Դեռ վաղ է այդ մասին խոսել, հույս ունեմ, որ փետրվարին ձյուն կտեղա, եթե ձյուն չտեղա, անցյալ տարվա նման չորային տարի ենք ունենալու և ոռոգման լուրջ խնդիր։ Նույն խնդիրը երկրորդ տարին կրկնվելու է, որովհետև սակավաձյուն տարի է դեռ, ինչը բնականաբար լավ չէ։ Համավարակով ու պատերազմի հետևանքով պայմանավորված գյուղատնտեսության ոլորտը ծանր վիճակում հայտնվեց։ Ձեր գնահատմամբ հաջողվել է որոշակիորեն մեղմել իրավիճակը։ Պատերազմից հետո մենք հանդարնալի կորուստներ ենք ունեցել, իսկ այդ կորուստները փորձել ենք հաղթահարել ներմուծման միջոցով։ Այսօր 90,000 հեկտար հող են կորցրել, տարին մոտ 150,000 տոննա հացահատիկի և հատիկաանդեղենային մշակաբույսերի դեֆիցիտ ունենք։ Այդքան բացը լրացվում է Ռուսաստանից Ուկրաինայից ներմուծելով։ Ընդհանրապես ոլորտը կան բազմաթիվ խնդիրներ, որոնք անընդհատ ու մշտական լուծում են պահանջում, եթե դա արվի, բայց մի քիչ կմեղմվի, եթե ոչ, կունենանք այն, ինչ ունենք այսօր։ Պարոն Մնացականյան, իսկ պատկան մարմինների պատասխանատու գերատեսչությունների կողմից տեսնում եք այդ բացը լրացնելուն իրավիճակը մեղմելուն միտված քայլեր։ Այդ առումով դրական քայլ էլ կա բացասական էլ։ Որոշակի միջոցառումներ կան վարկերի տեսքով, 0% սուբսիդիաների ու այլնի տեսքով, բայց չկա այդ ամենի հետագծելիությունը, այսինքն երբ գյուղացին կամ թեկուզ ներդրողը մեծ գումար է վարկ վերցնում, պետությունը չի վերահսկում, թե ինչ որակով է գյուղացին անում այդ գործը, ու վաղը մյուս օրը կարող է լուրջ խնդիրների առաջ կանգնել։ Այգի գործության ջերմոցային տնտեսության մեջ լինելու են բազմաթիվ նման խնդիրներ։ Էկոնոմիկայի նախարարի խոստացած երկնիշ տնտեսական աճը ըստ ձեզ ինչու հնարավոր չեղավ ապահովել։ Դե Վահան Քերոփյանն ասել էր, որ հույս է տվել մարդկանց, իսկ աշխարհում ոչ մի երկիր հեքիաթներով չի զարգացել, եթե այդ հեքիաթները չի վաճառել ուրիշի վրա։ Հայաստանի գյուղոլորտը արտահանման տեսանկյունից ինչ վիճակում է։ Արտահանման տեսանկյունից ունենք մեծ ներուժ, որը բացարձակ չենք օգտագործում։ Եթե ճիշտ պետական վերահսկողություն իրականացնենք, կստանանք միջազգային չափանիշներին համապատասխան որակյալ ապրանքներ, որոնք կարող ենք արտահանել և Եվրոպա և այլուր, բայց այսօր մենք ահված ենք միայն Ռուսաստանից։ Տարեկան 140-ից 160,000 տոննա ապրանքի արտահանումը ծիծաղելի ու շատ փոքր թիվ է։ Ուզբեկստանը տարեկան արտահանում է 700,000 տոննա ծիրան, միայն ծիրան, մենք որ հասնում ենք 34-37,000 տոննայի, համարում ենք սուպեր ցուցանիշ։ Պարոն Մնացականյան, ինչ քայլեր պետք է իրականացնեն պատկան մարմինները, որպեսզի գյուղոլորտում իրավիճակը փոխվի դեպի դրականը։ Ամենաառաջին քայլը պետք է լինի գյուղատնտեսության նախարարության վերականգնումը, ու բոլոր ոլորտները պետք է խոր ու մանրակրկիտ ուսումնասիրության ենթարկվեն, որովհետև բոլոր ոլորտներում կան խնդիրներ։ Հայաստանում գյուղատնտեսության մեջ չկա մի ոլորտ, որը նորմալ վիճակում լինի։ Ամեն ոլորտում խոր ուսումնասիրություններից բոլոր կոմպետենտ մասնագետներին հավաքելուց ու նրանց հետ խորհրդակցելուց հետո հստակ համաչափ քայլեր պետք է կատարվեն, ուրիշ տարբերակ չկա։ Պետք է հիմնել սելեկցիոն կայաններ, սերմնաբուծարաններ, նոր տնկիների ստեղծման անհրաժեշտություն է լինելու, և այդպես բազմաթիվ խնդիրներ կան, որոնք հրատապ լուծում են պահանջում։ Կառավարությունը գյուղոլորտում ներմուծություններ է անում, օրինակ ոռոգման մասով։ Այդ կարգի ներմուծությունները ձեր գնահատմամբ որքան են արդյունավետ։ Արդյունավետ են, բայց այն մակարդակի չեն, ինչ ես եմ պատկերացնում։ Ոռոգման համակարգն ինչքան ուզում են բարելավեն, եթե ամբողջ երկրի ջրային ռեսուրսները մինչև այգի հասնելը կրում են 70% կորուստ, ապա այդ այգում կաթիլային ոռոգման համակարգը չի կարող օգուտ տալ։ Մեր ամբողջ երկրի ոռոգման համակարգը, եթե չվերականգնվի, արդյունավետության մասին խոսելն անիմաստ է։ 7 միլիարդ խորանարդ ջրից 5 միլիարդ խորանարդ կորուստ ենք տալիս, պատկերացնում եք դա ինչ թիվ է։ Այդ կորուստը պետք է հասցնենք առավելագույնը 5-10%-ի։ Եթե դա չարվի, այդ ոլորտում արվող քայլերը ռեալ ոչինչ են կամ շատ չնչին արդյունավետության են լինելու։